Ողջույն։ Հայաստանում տեղի ունենալիք ընտրությունները պարզվում է ոչ միայն կենաց մահու պայքարեն Նիկոլ Փաշինյանի համար, այլև նրա դրսի կառավարիչների։ Գիտեք, մինչ այս անընդհատ կասկածներ են հնչել, որ այս կառավարությունը ղեկավարվում է դրսից, ու շատ է խոսվել, որ պետք է իշխանափոխությունից հետո դատախազությունը դա պարզի։ Ուղիղ տեքստով են այնպիսի բաներ հայտարարում, որ այլ բան չի մնում մտածելու։ Տեսեք։ Բոլոր հարցումները այն մասին են, որ արդար ընտրություններում Նիկոլ Փաշինյանը վերընտրվելու շանս չունի։ Զաննազան գործողությունների արդյունքում խոստումների չկատարում, Արցախի հանձնում, եկեղեցու վրա հարձակում, թոշակի չբարձրացնել, 5000 զոհ տալ, կոռուպցիայի եւ այլն, մարդիկ հիասթափվել են ու ընդհանրապես մարդիկ հոգնում են 2 ժամկետից ավելի նույն դեմքը տեսնելուց։ Մեզ հաճախ է հետաքրքրում հարցը, լավ, ո՞րն է Նիկոլեն ցույցը, որ համ ուզում են ընտրվել, համ էլ բաներ են անում, որոնք չեն ողջունում անգամ իր ընտրողները։ Օրինակ եկեղեցու վրա հարձակումը։ Չէ՞ որ սրանք քվե բերող քայլեր չեն եւ ճիշտ հակառակը։ Պարզվում է, դրսից թելադրողները ինչ որ լուծումներ ունեն։ Հայաստանի արտգործնախարարի պաշտոնում աշխատող Արարատ Միրզոյանը գնում է Բրյուսել, քաղաքական նախաճաշի։ Մեկ էլ դրանից հետո Եվրամիության դիվանագիտության ղեկավար Կայա Կալլասը հայտարարում է. Հայաստանը մեզնից այնպիսի օգնություն է խնդրել, ինչպիսին Մոլդովային ենք շնորհել արտաքին վնասակար ազդեցության դեմ պայքարելու համար։ Էս ինչ է, ուղեղդ կախում է։ Արտաքին ազդեցությունը քո երկրից դուրս քո պետության մեջ գործընթացների վրա ազդեցությունն է, այսինքն այն, ինչ անում է Եվրամիությունը։ Հայաստանը արտաքին ազդեցություն է խնդրել արտաքին ազդեցությունը կանխելու համար, աբսուրդ չէ։ Եվրամիության համար իհարկե արտաքին ազդեցությունը Ռուսաստանի ազդեցությունն է, իսկ իրենցը ինչ է, դրական ազդեցություն է, ով է ասում։ Իմ հիշողության մեջ նրանք Եվրամիությունը որտեղ ինչ ազդեցություն գործածել են, ունեցել են, այդ երկիրը կանգնել է մեծագույն խնդիրների առաջ, եթե ոչ աղետի, որևէ դրական բան ես որ չեմ հիշում, եթե հիշում եք ասեք։ Հիմա իսկ ո՞րն է Եվրամիության ուզածը։ Նրանք մշտապես եւ ամենուր ուզում են ու ամեն ինչ անում են, որ ընտրությունների արդյունքում այդ պետություններն ունենան այնպիսի իշխանություն, որին անխնա օգտագործեն Ռուսաստանի Դաշնության դեմ։ Իրենց ուզածը հասկանում եմ։ Ռուսաստանին էլ եմ հասկանում։ Այ մեր պետության քյարը ո՞րն է, դա չեմ հասկանում։ Չեմ ընկալում։ Սա ըստ իրենց վստահության հենց այդ իշխանությունն է եւ ուրեմն ուզում են ոչ թե որպեսի արդար ընտրություն ապահովի, այլ որ այն պահպանվի, վերընտրվի եւ որպեսի պահպանվի, ասում են եկեք Մոլդովայի փորձը կրկնենք Հայաստանում։ Օրես Գերմանիայում էլ նույն բանն էին Նիկոլին առաջարկում Եվրամիության այլ պաշտոնյաներ։ Որն է Մոլդովայի փորձը։ Սեպտեմբերի 28-ի խորհրդարանական ընտրություններում հաղթեց գործող նախագահ Մայա Սանդուի Եվրոպամետ կուսակցությունը 50% ձայնով։ Ու ոնց հաղթեց։ Ընտրություններից 2 օր առաջ Մոլդովայի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդդիմադիր ամենախոշոր կուսակցությանը արգելեց մասնակցել ընտրությանը։ Իսկ ընտրությունների նախորդ օրը երկրորդ խոշոր ընդդիմադիր կուսակցությանը երկուսին էլ մեղադրեցին իբր Ռուսաստանից ֆինանսավորում ունենալու մեջ անօրինական։ Այդ կուսակցությունները միասին տարբեր հաշվարկներով մոտ 40% ձայն ունեին։ Իշխանությունը խոչընդոտեց ռուսամետ բնակչությամբ Մերձդնեստրում քվեարկությանը։ Երկրից դուրս ապրող մոլդովացիները եւս քվեարկելու իրավունք ունեին, Եվրոպայում բնակվողներին հնարավորություն տրվեց քվեարկել, Ռուսաստանում բնակվող 100 հազարավոր մոլդովացիներին ոչ, արդյունքում 276,000 մոլդովացի արևմտյան երկրներից քվեարկեց, իսկ Ռուսաստանում բացվել էր ընդամենը 2 տեղամաս, ուր տրվել էր ընդամենը 10,000 քվեաթերթիկ։ Ահա այսպես չորով գեղավարի ժողովրդի խոսքով ասած։ Ու այսպես այս հայտարարությունների շնորհիվ ընտրվեց Եվրոմիության սրտի թեկնածուն։ Ու իրենք գնահատեցին ընտրությունները փայլուն, ազատ, արդար, թափանցիկ, իսկ Մոլդովայի իշխանություններին խորը ժողովրդավար։ Որովհետև այլևս արևմուտքի համար արդար են այն ընտրությունները, որոնք ավարտվել են իրենց ուզած ելքով, ոչ թե ինչ որ ժողովուրդ բան, որը ըստ իրենց չի հասկանում ինչ է ուզում։ Իրենք պետք է հուշեն, ցույց տան, ուղղորդեն, ստիպեն վերջապես։ Արևմտյան արժեքները, որոնք միշտ են ուղենիշ եղել մեզպես երկրների համար, այն լավ կողմերը դադարեցրել են կիրառել, հետևել, մնացել են միայն նրանք, որ իրենց գլոբալ խնդիրներին է ծառայում։
Հիմա ասում են, եկեք այդ նույն խայտարակ փորձը կիրառենք Հայաստանում։ Օրինակ ընդդիմադիրներին դուրս թողնենք պայքարից, սաղի վրա գրելով ռսի ագենտ են ու թող հենց Նիկոլը իրենց հաղթի։ Եթե հանկարծ Հայաստանում ընտրություններին մասնակցում են հեղինակություն ունեցող ուժեր, որոնք Հայաստանի ապագան, տնտեսության զարգացումը, անվտանգությունը տեսնում են Ռուսաստանի հետ համագործակցության արդյունքում, Եվրամիությունը դա համարում է արտաքին վնասակար ազդեցություն եւ տալիս է փող, կարտ բլանշ այդ ամենին դեմ Հայաստանի այսօրվա իրենց ցուցումով ղեկավարողը, որ ինչ ուզի անի։ Բայց ընտրողը կարող է, չէ, հարց տալ։ Մի հատ հասկանանք էլի, այդ վնասակար ազդեցությունները կարող է հենց արևմուտքի կողմից է։ Կարող է, չէ, հարց տալ, այ ընկերներ, բայց չէ որ մեր այս ամբողջ կորուստներն ու ողբերգությունները եղել են հենց իրենց քավորությամբ։ Կարծում եմ խիստ տրամաբանական է, որ մեր երկրում եւ շատ քաղաքական ուժերի դիրքորոշումներ եւ հանրային դիրքորոշումները կարող են համընկնել կամ չհամընկնել Ռուսաստանի առումով։ Թեկուզ նրա համար, որ Հայաստանում աղքատությունը այսօր եթե 25% է, այլ ոչ թե 50%, պատճառը մեծամասամբ հենց Ռուսաստանի Դաշնությունում աշխատող ու ընտանիքը այստեղ պահող քաղաքացիներն են։ Շատերը Հայաստանի տնտեսական զարգացումն են կապում Ռուսաստանի Դաշնության եւ ԵԱՏՄ-ի հետ, տնտեսական կապերի վրա հենվելով, անվտանգությունն են կապում Ռուսաստանի հետ, ու բնական է, որ քաղաքացիների տրամադրությունը, ինչքան էլ փորձել են խեղաթյուրեր հակառուսականություն գեներացնել, մեկ է, կարող է լինել Ռուսաստանի հետ համագործակցության օգտին։ Հիմա քանի միլիոն եվրո էլ տակ հակառուսական հիստերիայի համար, պետք է մտածեք, որ դա ինչքան աշխատելու էր, աշխատել է արդեն։ Իրականությունը ախր այլ է, քարոզչությունից դուրս։ Ուրեմն մնում է Մոլդովայի փորձը, կացնային ձևով։ Նաև մի մտավախություն ունեմ։ Դառնում է, եթե տրամաբանում ենք, որ Եվրամիությունը այլևս ոչ թե միջամտում է, այլ արդեն իր կառավարման տակ է վերցնում Հայաստանի ընտրությունների ընթացքը, գուցե նաև ելքը։ Նրանք ուզում են եւ ամեն բան անելու են, որ իրենց համար անակնկալ չլինի, իսկ թե ինչ է ուզում Հայաստանի քաղաքացին իրենց առհասարակ չի հետաքրքրում։ Պատկերացրեք մի պահ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը հայտարարել, որ իրենք օգնություն ցույց կտան արևմուտքի վնասակար ազդեցությունների համար։ Պատկերացնում եք, ինչպես իրենց կճղեին նույն արևմտյան շրջանակները, իրենց այստեղի աշխատողները, թե հլը տեսեք, չար Պուտինը ձեռքները գցում է ինքնիշխան բաստիոնի վրա։ Արա արդեն ընտրությունների արդյունքն եք ուզում որոշեք, ընտրություններից 6 ամիս առաջ, ու դուք դեռ խոսում եք ժողովրդավարության կամ ինքնիշխանության մասին։ Գիտեք, Հայաստանում հատկապես 2020 թվականի պատերազմից հետո բազմաթիվ անգամներ եղել է խառը իրավիճակներ, ու ամեն անգամ, երբ Ռուսաստանի Դաշնության բարձր պաշտոնյաներից դիրքորոշումներ են հարցրել, պատասխանը եղել է հետևյալը. Հայաստանը մեր լավ բարեկամն է, մեր ռազմավարական գործընկերն է, բայց ինչ կատարվում է Հայաստանում, դա իրենց ներքին գործն է։ Ասում են, Հայաստանի իշխանությունը խնդրահարույց բաներ է անում, բայց դա իր ներքին գործն է, դա այդ երկրի ներքին գործն է։ Իսկ Եվրամիությունն ասում է, ինչ ներքին գործ, մեզ իշխանությունը դիմել է, ուզում է էլի ընտրվել, հարց չկա, կարևորը մեր կառավարման տակ լինես։ Չէ որ Հայաստանի իշխանությունը ինքն է դիմել այդ կառավարման տակ հայտնվելու համար։ Արևմուտքը ասում է, փող ես ուզում, խնդիր չէ, արքես 12 միլիոն եվրո, քախ հասարակություն կոչվածին ու մեր ԶԼՄ-ներին տրամադրի ռուսների դեմ, արքես 500 միլիոն եվրո Էլցանցդ միացրու Թուրքիային։ Սրանք էլ հանուն փողի ու իշխանության ամեն ինչի պատրաստ են։ Գերմանիայում սրանց հարց են տալիս. Գերմանիան եւ Եվրամիությունը ինչպես կարող են պաշտպանել ու աջակցել Հայաստանին քվեարկության ժամանակ ռուսական ազդեցությունից ու միջամտությունից պաշտպանել։ Ռուսաստանը, որ միջամտում է, այդ մասին չկա որևէ փաստ, հիմնավորում, բայց որ հենց Եվրամիությունն է միջամտում, այդ մասին կան ելույթներ։ Չմոռանամ շեշտել, որ արևմտյան այդ ազդեցությունը միայն Եվրամիության ազդեցությունը չէ, դա նաև թուրքական մեծ ազդեցությունն է, ինչպես 2022-ին Պրահայում այն ժամանակվա Եվրամիության ներկայացուցիչի միջնորդությամբ Արցախը հանձնվեց Ադրբեջանին, որ Հայաստանը փրկվի, այնպես էլ հիմա Կալասի միջնորդությամբ կփրկեն Հայաստանը արտաքին ազդեցություններից։ Մնում է հասկանանք, թե ում խորազդեցության կամ տիրապետության տակ կհայտնվենք այս միջամտության արդյունքում։ Կարճ ասած, չկա ՔՊԱ-կանների ու նրանց ղեկավարի որևէ ելույթ, որ չսկսի ու չավարտվի ինքնիշխանության մասին ձևակերպումներով։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը այսօր վերջին շնչում է։ Իրենք հասկացել են, որ բանը բուրդ է, ընտրություններում տանուլ են տալու ու դիմել են դրսի հովանավորներին։
Արևմուտքին Հայաստանը չի հետաքրքրել ժողովրդավարություն, աղքատություն, անվտանգային ճգնաժամ, ոչինչ չի հետաքրքրել։ Կարևորը Հայաստանը Ռուսաստանի դեմ օգտագործի։ Վրաստանին ուզում էին երկրորդ ճակատ բացել, չեղավ, բացում են Հայաստանում։ Հայաստանի իշխանությունն էլ պատրաստ է ամեն ինչի, մենակ թե ստանա փող եւ վերընտրվի։ Ժողովրդավարության, դիմակայունության, հիբրիդային պատերազմների եւ այլ խոսույթներով ուղղակի տանում է երկիրը չգոյության, պետականության կորստի։